Միլիցիայի հատուկ նշանակության ջոկատների վետերանների միության նախագահ գնդապետ Գրիշա Սարգսյանն արդեն մի քանի օր է գտնվում է մեկուսացման մեջ կորոնավիրուսի պատճառով։ Սակայն 1988 թվականից հայրենի սահմանների համար պայքար մղած գնդապետը չի կարողանում հանգիստ լինել։ Ստեղծված իրավիճակի պայմաններում գնդապետ Գրիշա Սարգսյանը հայտարարում է. Ժամանակն է վերջնականապես կապիտուլյացիայի ենթարկել ադրբեջանական զինված ուժերին, ինչպես 1945-ին ԽՍՀՄ Գերմանիային։ Բավական է, զայրացած եմ եւ լռել չեմ կարող։ Միլիցիայի հատուկ նշանակության ջոկատների վետերանների միությունն ինչպես 90-ականներին, այնպես էլ ապրիլյան պատերազմին այսօր էլ պատրաստ է կանգնել հայոց բանակի կողքին եւ հերթական անգամ ապացուցել հայկական ուժի հզորությունը։ Ցավում ենք, որ 1994 թվականի այդ ժամանակվա ղեկավարությունը պետք է վերջնականապես զինադադարի փոխարեն կապիտուլյացիայի ակտ ստորագրեին։ Պետք է հաղթանակած կողմն իր կամքը թելադրեր, ոչ թե հավասարը հավասարին։ Մենք հզոր ենք եւ ուժեղ ենք, այս անգամ կապիտուլյացիայի կենթարկենք ադրբեջանական զինված ուժերին, չենք հանդուրժելու, չկա ներում բեկում։ Ադրբեջանական պետությունը որպես դասակարգ պետք է վերանա։ Հայ ժողովուրդ, ես տեսնում եմ ինչ-որ երրորդ երկրի հետք, բայց մենք ուժեղ ենք եւ պատրաստ ենք կրկին կանգնել բանակի կողքին։ 26 տարի տունտունիկ ենք խաղում, մի բան էլ Ադրբեջանը կամք է թելադրում, այն դեպքում, երբ հաղթանակած կողմը պետք է թելադրի կանոնները։ Այս դեպքում ուժեղ կողմը Հայաստանն է եւ Ադրբեջանը չի կարող հավասար լինել մեզ։ Ժամանակն է վերջնականապես կապիտուլյացիայի ենթարկել ադրբեջանական զինված ուժերին, կրկին կոչով իր խոսքն ամփոփեց գնդապետ Սարգսյանը։ Հիշեցնենք, որ շուրջ մեկ օր է գնդակոծվում է Տավուշի մարզը, հայկական կողմը տվել է համարժեք պատասխան։ Սովորաբար Մինսկի խումբն ուղղակիորեն չի մատնանշում եւ շատ հազվադեպ կարող է հասցեական նշել կողմերից որևէ մեկին։ Նման կեցվածքը բխում է Մինսկի խմբի գործառույթներից։ Մինսկի խումբն այնպիսի մարմին չէ, որն օժտված է ինչ-որ մեկին պատժելու կամ որոշումներ ընդունելու լիազորություններով։ Մինսկի խումբը պարզապես միջնորդական մարմին է եւ ունի լայն լիազորություններ, որ լրջորեն ճնշում գործադրի կողմերի վրա։ Ուստի տարօրինակ կլինի Մինսկի խմբից ակնկալել կոնկրետ դատապարտող հայտարարություններ այս կամ այն կողմի հասցեին։ Նրանք միայն ընդհանրական ձևակերպումներ են հնչեցնում, կարծում եմ Ալիևը գիտի դա եւ շատ լավ հասկանում է։ Գիտեք, հարցը միայն վերջին հայտարարությունը չէ, մինչ այդ էլ Հասանովը հայտարարել էր, թե ադրբեջանական բանակը պատրաստ է լուծել օկուպացված տարածքների հարցը եւ իրենք հիմա սպասում են բարենպաստ միջազգային իրադրության։ Սրանք պարզապես սպառնալիքներ են, խոսքեր ներքին սպառման համար, թե իրոք կա վտանգ, որ ադրբեջանական կողմը կգնա լայնածավալ ռազմական գործողությունների։ Վտանգը միշտ էլ կա եւ եթե նախկինում շատերը դրան չէին հավատում, ապա 2016 թվականից հետո կարծում եմ այդպիսի մարդիկ այլևս չեն մնացել։ Հայտարարությունն իհարկե միշտ էլ պարզապես հայտարարություն է, բայց հստակ կապ հայտարարության եւ ռազմական գործողությունների միջև ամենայն հավանականությամբ չի լինի։ Ոչ ոք հարձակվելուց առաջ չի նախազգուշացնում, որ պատրաստվում է հարձակվել, բայց ընդհանուր առմամբ այդ սցենարն իհարկե չի կարելի ամբողջությամբ բացառել, չնայած որ այն այդքան էլ հավանական չէ։ Ինչու ենք առանձնահատուկ ուշադրություն դարձրել Ալիևի քննադատությանը Մինսկի խմբի հասցեին։ Հիշում եմ, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմից առաջ էլ Ալիևը նման հայտարարություններ էր անում, դժգոհում էր Մինսկից, թե բանակցությունները արդյունք չեն տալիս, Մինսկի խումբը ձևական կառույց է եւ այլն։ Եվ ես զրուցակիցներից ասում էի, որ եթե բացահայտորեն դեմարշ է անում Մինսկի խմբին, ապա ըստ էության հրաժարվում է խաղաղ կարգավորման գործընթացից եւ կարող է ռազմական ճանապարհով գնալ։ Զրուցակիցներն էլ ասում էին, թե պետք չէ ուշադրություն դարձնել Ալիևի հայտարարություններին։ Այնուամենայնիվ ես հակված եմ այն տեսակետին, որ նմանատիպ հայտարարությունների եւ պատերազմի վերսկսման միջև ուղիղ կապ չկա։ Ադրբեջանը դրանից առաջ էլ է ակտիվորեն քննադատել Մինսկի խմբին։
Անհրաժեշտ է ավելի շատ ուշադրություն դարձնել այն իրադարձություններին, որոնք տեղի են ունենում շփման գծում եւ զինված ուժերում։ Եթե նայենք դրան, ապա առայժմ չկան նշաններ, որ Ադրբեջանում ինչ-որ մեծ բանի են պատրաստվում։ Իմիջայլոց Ադրբեջանի պաշտպանության նախարարը նաև ասել էր, հայկական կողմը տեսադիտարկման սարքեր է դրել սահմանին եւ իրենք այլևս չեն կարողանում թիրախավորել հայ զինվորներին, սրել իրավիճակը շփման գծում։ Այսինքն դա իսկապես զսպում է պատերազմի վտանգը, դա ինչ-որ դեր խաղում է։ Դա դեր է խաղում դիվերսիոն հարձակումների սահմանափակման հարցում։ Դիվերսիոն գործողություններ մենք 2016 թվականից հետո գրեթե չենք տեսել։ Դա կապված է եւ տեսադիտարկման սարքերի եւ այն հանգամանքի հետ, որ ադրբեջանական զինուժի հատուկ նշանակության էլիտար ստորաբաժանումները գրեթե ամբողջությամբ ոչնչացվել են քառօրյա պատերազմի ընթացքում։ Բայց ինչ վերաբերում է ռազմական սրացումների հնարավորությանը, պարտադիր չէ, որ դա անեն դիվերսիոն խմբերով։ Եթե հիշենք իրավիճակը 2014-ից 16 թվականն ընկած ժամանակահատվածում, ապա այն ժամանակ մենք տեսնում էինք, որ աստիճանաբար եւ շատ ակտիվորեն մեծանում են կիրառվող զինատեսակների տրամաչափերը։ Նույնիսկ դեպքեր են եղել, երբ օգտագործվել են համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր 107 մմ տրամաչափով, 82 եւ նույնիսկ 120 մմ-անոց ականանետեր։ Այսինքն լարվածությունը կարող է այդ սցենարով բարձրանալ, բայց բարեբախտաբար այժմ նման զարգացումներ չկան։ Ադրբեջանի կողմի ագրեսիվ հայտարարություններից հետո Հայաստանում կրկին ակտիվացան խոսակցություններն ադրբեջանական բնակավայրերին ասիմետրիկ հարված հասցնելու հարցի շուրջ։ Որքանով եք դա իրական համարում։ Այն սպառազինությունը, որն այսօր ունի Հայաստանը, գործնականում թույլ է տալիս ճշգրիտ հարվածներ հասցնել ցանկացած թիրախի Ադրբեջանի տարածքում։ Իսկ ասիմետրիկ հարված հասցնելու մասին հայտարարությունները զուտ հակառակորդին զսպելու, զգաստացնելու համար են, թե հայկական զինուժն իրոք կարող է նման հարվածներ հասցնել։ Նայած թե ինչ նկատի ունեն ասիմետրիկ ասելով։ Կարելի է օրինակ էներգետիկ ինչ-որ կենտրոնների հարված հասցնել։ Բավական սահմանափակ թվով հարվածներով կարելի է երկիրը թողնել առանց էլեկտրականության, ամբողջությամբ կանգնեցնել ածխաջրածնային ռեսուրսների արտահանումը եւ նմանատիպ այլ մոտավորապես ռազմական խնդիրներ լուծել։ Պարտադիր չէ, որ դրանք ուղղակիորեն ազդեն զինված ուժերի վրա, բայց ընդհանուր առմամբ կարող են աղետի եզրին կանգնեցնել Ադրբեջանի տնտեսությունը։ Հաշվի առնելով այսօրվա միջազգային համաշխարհային բարդ իրավիճակը, համավարակի հետ կապված լարված իրավիճակը թե Հայաստանում, թե Ադրբեջանում, ընդհանուր այս ճգնաժամը, ամառային սեզոնի հանգամանքը, որքանով է մեծ վտանգը, որ մոտ ժամանակներում Ղարաբաղյան հակամարտությունը կարող է լրջորեն սրվել։ Ակնհայտ նախադրյալներ, որ կարող է ինչ-որ բան լինել, այսօր չկան, բայց իրավիճակը բավական արագ կարող է փոխվել։ Սակայն ես չեմ կարծում, որ Ադրբեջանն այսօր կարող է անսպասելիորեն հարձակում կազմակերպել, քանի որ դա ժամանակ է պահանջում, իսկ զորքերի տեղաշարժը Հայաստանի այսօրվա զինված ուժերը պետք է որ նախապես նկատեն եւ նախապատրաստվեն հարձակմանը։ Ըստ էության 2016 թվականի ապրիլին էին նկատել արչեւի հարձակվող ստորաբաժանումներին, բայց խնդիրն ըստ ամենայնի կապված էր որոշումների կայացման արագության հետ։ Բայց այս անգամ պիտի որ նման խնդիրներ չծագեն։ Այդ իսկ պատճառով դժվար թե ինչ-որ բան տեսնենք։ Ադրբեջանում կորոնավիրուսի հետ կապված իրավիճակը նույնպես շատ բարդ է, ուստի չեմ կարծում, թե իրենց ձեռնտու է այսօր իրավիճակը լրջորեն սրելը։ Եվ տնտեսական վիճակն էլ բարենպաստ չէ դրա համար։ Նավթի գինն իհարկե մի քիչ բարձրացել է, բայց միևնույն է, այն այսօր այնպիսի նշագծի վրա է, որը բավարար չէ Ադրբեջանի տնտեսության համար։ Բայց մյուս կողմից դա էլ է ռիսկ, այդպես չէ։ Այո, բայց միայն ինչ-որ քաղաքական ոչ մեծ բաների համար, ապրիլյան պատերազմի մասշտաբից ոչ մեծ։ Նյութի աղբյուր, առաջին AM